անվտանգությունը։ Ուղղակի քայքայում են բանակը, արդեն ենթադրաբար քայքայել են ռազմաքաղաքական դաշնակցությունը։ Երկրորդ, ինչ է արվում ազգային ինքնությանը, դուք տեսնում եք։ Հարձակվել են այդ ինքնության երեք ամենից կարևոր բաղադրիչների վրա. եկեղեցի, պատմություն և սիմվոլներ։ Պատմությունը, իրական Հայաստան, պատմական Հայաստան, այդ անիմաստ, անհասկանալի հակադրությունը և մյուս կոմպոնենտները չմանրանան։ Տնտեսական զարգացումը։ Երևի Հայաստանը առաջին երկիրն է, երբ տնտեսությունը զարգանում է, բայց աղքատությունը չի իջնում։ Ուրեմն ներառական չի։ Ներդրումային միջավայրը ուղղակի քայքայվել է։ Ինչ է արվում բաշխիչ ցանցերի հետ, ինչ է արվել Քաջարանի հետ, պետական ռեկետը համատարած է, հատկապես խոշոր մեծ բիզնեսների նկատմամբ։ Հաջորդ կարևորագույն բաղադրիչը դա ներքին կայունությունն է, վստահությունն է ժողովրդի, կառավարության և ընդհանրապես ժողովրդի միջև, վստահության մակարդակի բարձրացումը։ Ինչ է արվում Հայաստանում։ Քայքայվում է հակադրելով բոլորի, բոլորի։ Նույնիսկ եկեղեցում ենթադրյալ կուսակրոնությունը հաղթած, այսպես ասենք, սրբազաններին հակադրում են նույն ձևով ենթադրյալ կուսակրոնությունը հաղթած սրբազաններին։ Նույնիսկ այդ միկրո, այսպես հակադրության մեջ է մտել այսօր գործող վարչապետը։ Խայտառակություն է, խայտառակություն։